Նախորդ հոլովակներում մենք խոսեցինք հայելիների մասին և թե ինչպես է նրանցով լույսն անդրադառնում։ Ժամանակն է եկել խոսելու ոսպնյակների մասին և ուսումնասիրելու նրանց հատկությունները, թե ինչպիսին են նրանք, ինչպես է նրանցում լույսը բեկվում և այլը։ Այս հոլովակում ես ավելի մանրամասն կխոսեմ գոգավոր կամ հավաքող ոսպնյակների մասին։ Ահա, և եկեք նկարեմ այն, դա ունի մոտավոր այս տեսքը։ Ահա, շատ լավ։ Նշեմ նաև, որ այս տեսակի ոսպնյակները նաև սիմետրիկ են, որը կարող եք տեսնել ըստ իմ նկարի։ Ժամանակն է հասկանալ, թե ինչ կլինի լույսի փնջի հետ, երբ այն անցնի մեր ոսպնյակով։ Նախ նշեմ, որ ոսպնյակները պատրաստվում են այնպիսի նյութերից, որոնք ունեն բավականին մեծ բեկման ցուցիչ, օրինակ ապակուց։ Հիմա եկեք դիտարկենք մի քանի հայտնի ճառագայթների ընթացքը մեր ոսպնյակով, բայց նախ նկարենք մեր ոսպնյակի գլխավոր օպտիկական առանցքը։ Ահա, դա կունենա այս տեսքը։ Ահա, սա կլինի մեր ոսպնյակի գլխավոր օպտիկական առանցքը։ Հիմա տանենք այս առանցքին զուգահեռ ճառագայթ։ Ահա, այն հասնելով ոսպնյակին կբեկվի, քանի որ օպտիկապես նոսր միջավայրից այն կանցնի օպտիկապես ավելի խիտ միջավայր։ Ահա, սա կլինի մեր ուղահայացը, սա մեր բեկված ճառագայթը, որը այստեղ նույնպես կբեկվի, քանի որ նույնպես կփոխվի միջավայրը։ Ահա, շատ լավ։ Հիմա եթե մենք վերցնենք մի քանի ճառագայթներ, որոնք բոլորը զուգահեռ են ոսպնյակի գլխավոր օպտիկական առանցքին, ապա դրանք բոլորը կհատվեն միևնույն կետում։ Ահա, եկեք դա ցույց տամ։ Մենակ այս ճառագայթը, որը կգա այստեղ, նույնպես կբեկվի և նորից կշարունակվի բեկվել և կգա այստեղ, և նաև այս մեկը։ Այսինքն կարող ենք գալ մի հետևության, որ լույսի զուգահեռ փունջը, եթե ընկնի գոգավոր ոսպնյակի վրա, ապա նրա բոլոր ճառագայթների շարունակությունները կհատվեն մի կետում։ Ահա և այդ կետը։ Այդ կետը մենք անվանում ենք ոսպնյակի կիզակետ, իսկ ոսպնյակի կենտրոնից այդ կետ ընկած հեռավորությունը անվանում ենք կիզակետային հեռավորություն։ Ահա, նշանակենք F-ով և սա կոչվում է կիզակետ։ Շատ լավ։ Եվ քանի որ մեր ոսպնյակը սիմետրիկ էր, եթե մենք աջ մասից բաց թողնենք զուգահեռ լույսի փունջ, ապա դրանք նույնպես կհատվեն նույն կետում, և այդ կետի հեռավորությունը ոսպնյակի կենտրոնից հավասար կլինի մեր կիզակետային հեռավորությանը։ Եկեք դա նույնպես ցույց տամ։ Ահա մեր աջից եկող լույսի ճառագայթը, որ այստեղ նույնպես կբեկվի և վերջում կգա այստեղ։ Ահա, շատ լավ։ Եվ սա էլ կլինի հենց մեր երկրորդ կիզակետը։ Ահա, այսինքն այս ամենից մենք կարող ենք հետևել, որ գոգավոր ոսպնյակը ունի երկու կիզակետ, և եթե ճառագայթները զուգահեռ ընկնեն աջ կողմից, ապա նրանք կհատվեն ձախ կիզակետում, իսկ եթե ընկնեն ձախ, կհատվեն աջ կիզակետում։ Բայց մինչ շարունակենք խոսել ոսպնյակների մասին, եկեք ներմուծենք մի գաղափար, որը կոչվում է բարակ ոսպնյակ։ Բարակ ոսպնյակ համարվում է այն ոսպնյակը, որի հաստությունը կարելի է անտեսել գնդային մակերևույթների շարավիղների հետ համեմատությամբ։ Պարզ ասած, մենք ուղղակի անտեսելու ենք ոսպնյակի այս պատերի միջև հեռավորությունը և ընդունելու ենք, որ այն ուղղակի բարակ է և այնտեղ լույսի բեկում տեղի չի ունենում։ Եվ հետագայում մեր օրինակներում հիմնականում մենք առնչվելու ենք բարակ ոսպնյակների հետ։ Հիմա եկեք նկարեմ մի նոր ոսպնյակ։ Եվ քանի որ մենք նկարելու ենք բարակ ոսպնյակ, բարակ ոսպնյակները նկարելու հատուկ ձև ունեն։ Սա գոգավոր բարակ ոսպնյակի նկարելու ձևն է։ Ահա, շատ լավ։ Հիմա նկարենք գլխավոր օպտիկական առանցքը։ Ահա այն։ Շատ լավ։ Եվ ցույց տանք նրա երկու կիզակետը։ Ահա, սա առաջ կիզակետը, իսկ սա երկրորդ կիզակետը։ Շատ լավ։ Հիմա մենք ոսպնյակում կկառուցենք առարկայի պատկերը և կտեսնենք, թե ինչ է լինում նրա հետ։ Բայց նախ և առաջ եկեք նկարենք մեր առարկան։
Սա կլինի մեր առարկան։ Շատ լավ։ Եվ այս առարկայի պատկերը մենք կկառուցենք մեզ արդեն իսկ հայտնի ճառագայթներով։ Դրանցից առաջինը կլինի գլխավոր օպտիկական առանցքին զուգահեռը, որը բեկվելուց հետո անցնում է կիզակետով։ Եկեք դա ցույց տամ։ Ահա։ Եվ այստեղից հետո կանցնի կիզակետով։ Եվ մյուսը արդեն իսկ մենք կկառուցենք այնպես, որ այն անցնում է կիզակետով։ Եվ պարզ է, որ ոսպնյակում մեկվելուց հետո այն կդառնա զուգահեռ գլխավոր օպտիկական առանցքի։ Ահա, շատ լավ։ Ահա այս ճառագայթների հատման կետը կլինի մեր առարկայի պատկերի գագաթը։ Իսկ հիմա գտնենք նրա ներքևի մասը, որ ավելի պարզ է, այն ուղղակի անցել է ոսպնյակի կենտրոնով և չի բեկվել, և եկել հասել է այստեղ։ Ահա, և հենց սա էլ կլինի մեր առարկայի պատկերը։ Շատ լավ։ Այս օրինակում մենք ստացանք մեր առարկայի շրջված իրական պատկերը։ Ահա, շրջված և իրական։ Այսինքն մենք ունենք լույսի ճառագայթների իրական հատում։ Մենք նույնիսկ կարող ենք տեղադրել էկրան և նրա վրա ստանալ մեր առարկայի պատկերը։ Հետագա հոլովակներում մենք ուսումնասիրենք, թե ինչ տեսակի առարկայի պատկերներ կարող ենք ստանալ կախված նրա դիրքից։ Մենք այն կտեղադրենք կիզակետի և ոսպնյակի միջև, կիզակետի և ոսպնյակի օպտիկական կենտրոնի միջև, նաև օպտիկական կենտրոնից այն կողմ և այլը, բայց դա արդեն մյուս հոլովակներում։